մեծ պահքի շրջանը հրաշալի առիթ է ինքնաքննության, մի տեսակ փորձաշրջան է, որտեղ ոչ այնքան մենք աղոթքով, պայեցողությամբ, սուտ գրքի ընթերցանությամբ, բարեգործությամբ դիմակայում ենք մեզ վրա եկող անընդհատ փորձություններին, այլ որքան շահունակական փորձությունների դիմաց պաշտպանական համակարգ ստեղծելու և հոգևոր, և ֆիզիկական, և մտավոր առումով։ Այս շրջանը, եթե մեր կյանքից վերցրած շատ պարզունակ օրինակով փորձենք հասկանալ, նման է մի տեսակ ակումուլյատորի, որը դնում ենք լիցքավորման։ Եվ այդ լիցքավորումը ստանում ենք հենց հոգևոր լիցքեր ունեցող աղբյուրներից, որոնք են ծիսական առողությունները, այսինքն աղոթքը, հոգևոր ընթերցանությունը, այսինքն Աստծո խոսքով սնուցքը, պահեցողությունը, այսինքն մեր զսպման չափերը ճանաչելու, սահմանները գիտակցելու այդ մեխանիզմի զարգացումը։ Տեսեք, ինչու հենց ուտելիք, ինչու պահեցողություն, որը առնչվում է առաջին հերթին ուտելիքին։ Եվ մենք ասում ենք մեծ պակ, առաջինը մեր մտքին գալիս է ուտելիքից հրաժարումը կամ ժուշկալությունը ուտելիքի հանդեպ, որովհետև մարդկային կյանքի ամենասուր կարիքն է դա։ Մենք ամենահաճախակի կատարող գործողությունը, որ անում ենք, դա ուտելն է։ Դա մեր ֆիզիկական կարիքը բավարարելն է։ Եվ հետևապես, եթե այս սուր անհրաժեշտության վրա մենք կարողանում ենք տիրապետություն հաստատել, պահել մեր հսկողության տակ և չշեղվել, սա նպաստում է, որ մենք զարգացնենք մեր դիմադրողականության համակարգը ամբողջության մեջ։ Երբ մենք ուտելու ախորժակի դեպքում չափի զգացողությունը կորցնում ենք, ընկնում ենք որկրամոլության մեջ, որը մահացու մեղք է, այսինքն մայր մեղք է, որից ծնունդ են առնում բազմաթիվ տարատեսակ որկրամոլության երևույթին վերաբերող մեղքեր։ Պահեցողությունը այն լավագույն շրջանն է, երբ մեր հոգևոր ուժերի կուտակումն է տեղի ունենում և մենք բարձրագույն 100%-անոց լիցքավորված դիմավորում ենք տիրոջ հաղթական հարությունը, որ տարավ մեղքի և մահվանդ է։ Եվ մի տեսակ փարվում ենք լիցքավորված հարութենական իրականության։ Դրանից հետո մենք դարձյալ մեր կյանքը շարունակում ենք ապրել փորձություններով լեցուն, և այդ լիցքավորված, այդ հոգևոր ուժերի կուտակումից մենք սնվում ենք։ Այս առումով մեզ համար բավական օրինակելի է մեր տիրոջ փորձությունը անապատում։ Մենք այստեղից բազմաթիվ պատգամներ ունենք, քաղելիք։ Ուրեմն ինչ է կատարվում։ Երբ Հիսուս մկրտվում է Հորդանան գետում և դուրս է գալիս, ունենում է տեսողական և լսողական փորձառություններ։ Նախ տեսնում է երկինքը պատռված, բացված,
մի տեսակ նշան երկնքի արքայության, գալստյան և անշրջելի իրականության, որ այլևս չի փակվելու, այլևս երկնքի արքայությունը գործարկված է, դրա համար է, որ հենց կմտնի հասարակական գործունեության մեջ, առաջի բանը, որ կասի, ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը հասել է։ Կտեսնի Աստծո հոգին, Սուրբ հոգին, աղավնու կերպարանքով իջնում և հանգում է իր վրա, և Սուրբ հոգին, որ ամբողջ իր գործունեության ընթացքում կլինի մեր տիրոջ ուղեկիցը, և երրորդ, երբ կլսի պատրված երկնքից աստվածային ձայնը, որը կխոստովանի իդեմս Հիսուսի աստվածային որդիություն։ Եվ հիմա այս իրականությունից, որը մի տեսակ Հիսուսի հրապարակային գործունեության պաշտոնական արձանագրումն է, Հիսուս կտարվի անապատ, ասել է թե մենակության մեջ, վայր, որտեղ չկա մարդ, բայց կա բնության դաժան տեսարան, չոր ժայռեր, բարկ արևի տակ, ուրեմն տաքացնող, չկա սնունդ, շուրջ բոլորը փուշ և տատասկ է, գազաններ են, սողուններ են, և կանցկացնի 40 օր առանց հացի և ջրի։ Սա այն շրջանն է, որը հին կտակարանում արդեն արձանագրվել է, մենք չենք կարող ասել մարդը ինչքան կարող է դիմանալ առանց հացի և ջրի, բայց հին կտակարանում մեկ-երկու օրինակ ունենք այդպիսի, որը կխորհրդանշի նրա պատրաստությունը հրապարակային գործունեության։ Այսինքն, անապատում մեր տիրոջ փորձությունը մի տեսակ նրա նախապատրաստություններ, իր առաքելության, իր կոչման, գիտակցության ամրապնդման, ով է ինքը և ինչ պետք է անի։ Եվ իդեպ, ինչի մեջ, որ Հիսուս փորձվում է, և այդ փորձությունները երեքն են խտացված, մեզ ավանդել են երկու ավետարանիչ, Մատթեոս և Ղուկասը, Մարկոսը չի անդրադառնում փորձության բովանդակությանը։ Այս երեք փորձությունների մեջ խտացված են բոլոր այն փորձությունները, որոնց առջև կանգնում է մարդը իր ծննդյան օրվանից սկսած մինչև մա, և փորձություններ, որ Հիսուս իր ամբողջ հրապարակային գործունեության ընթացքում ուրեմն դիմագրավեց։ Ուրեմն Հիսուս փորձվում է մարմնամոլության մեջ, շահամոլության մեջ և փառամոլության մեջ։ Ինչ ենք տեսնում մենք այստեղ։ Նախ առաջի պատգամը, պատգամներից կարևորագույնը, որ պիտի քաղենք, Հիսուս ինքնակամ չի գնում անապատ, ինքնակամ չի գնում փորձության ենթարկվելու։ Մարկոս ավետարանիչը շատ ավելի ուժեղ բառ է կիրառում, ասում է, Սուրբ հոգին նրան քշեց անապատ, եթե բառացի թարգմանենք, մի տեսակ ուժով վերցրեց այն Սուրբ հոգին, որ մկրտության ժամանակ իջել և հանգել էր իր վրա, և հիմա Աստծո հոգին անձնավորված, ուրեմն փրկչին Հիսուսին ուժով տանում է անապատ, ուրեմն սա մեզ հուշում է, որ մենք ինքնակամ չպետք է գնանք փորձության, միևնույն է, այս կյանքում, ինչպես էլ մենք ապրենք, փորձության ենթարկվելու ենք, գոյություն ունի առարկայական փորձություն։ Օրինակ,
պատերազմները հրահրում են վերևներում, այս պատերազմի առաջին զոհերը կրվող զինվորներն են, որոնք արդեն առարկայական առումով փորձության առջև են կանգնած, որտեղ իրենք չեն հրահրել այդ փորձությունը, այդ մեծ ողբերգությունը։ Ես իմ հովական փորձառության ընթացքում շատ եմ լսել մարդկանց, որոնք հանցանք են գործել և ասում են, դե չարը մեզ փորձեց, սա մեր խաչն է, ուրեմն այստեղ մի կարևորագույն սխալ կա, երբ մենք ասում ենք մեր խաչն ենք կրում մեր իսկ կատարած հանցանքի համար, սա մեր ստեղծած խաչն է, սա փորձություն է, որը ստեղծել ենք մենք, հակառակը, ավելին ասեմ, հանցանք կատարելով մենք փորձության ենք ենթարկել ուրիշներին, դառնալով փորձիչ։ Երկրորդը, այս անապատային փորձությունը մեր տիրոջ մի տեսակ նման է մենամարտի, ավելին ձեռնամարտի։ Այստեղ չկա դիտորդ, որը տեսնում է, թե ինչպես է Հիսուս փորձվում, ինչպես որ մեր կյանքում մենք բազմաթիվ փորձություններ ենք ենթարկում և սրան անհաղորդ են շատ շատերը։ Մի տեսակ ներքին փորձություն է սա։ Եվ ավետարանիչները երեք բառ են օգտագործում ներկայացնելու չարին։ Սատանա, որը գալիս է եբրայեցերեն սատան բառից, բառացի նշանակում է թշնամի, հակառակորդ, այսինքն նա, ով թշնամություն է սերմանում, նա, ով հակառակվում է։ Երկրորդ բառը դև, հունարեն դիաբոլոս, որը բառացի նշանակում է պարակտիչ, նա, ով բաժանում է, պարակտում է, և երրորդը փորձիչ, նա, ով փորձում է։ Ուրեմն, մի տեսակ չարը փորձության ժամանակ մտնում է մարդու և Աստծո հոգու արանքը, մարդուն խորթացնելու Աստծուց, մարդուն բաժանելու իր արարչից։ Եվ այս իմաստով Հիսուս տալիս է նաև մեզ պատասխանը, թե ինչպես կարող ենք մենք դիմակայել։ Հիսուս չարի հետ երկխոսության մեջ չմտավ։ Բոլոր փորձությունները կապված մարմնամոլության, փառամոլության, շահամոլության հետ Հիսուս պատասխանեց ուղղակի դիմելով Աստծու խոսքին, ասել է, թե նախապատվությունը տալով Աստծո իմաստնությանը, և չմտավ Աստծո խոսքը քննարկելու, իր ցանկություններն ու Աստծո խոսքի համարժեքությունը, ուրեմն բարձրաձայնելու, ինչպես արեց առաջին մարդը։ Մենք երբ երկխոսում ենք չարի հետ, իրականում ինչ է տեղի ունենում, մենք սկսում ենք Աստծո խոսքը ենթարկել մեր տրամաբանական իմաստասիրական վերլուծությանը, փորձելով որոշակի արդարացումներ, փորձելով որոշակի խեղաթյուրման միջոցով մեր ձգտումները, մեր ձգտումներին լեգիտիմություն հաղորդել։ Թե շատ ենք անում այդպիսի բան, Աստծո տված պատվիրանները մեզ համար չեն, դրանք խիստ են, դա մարդը չի կարող այդպես ապրել, ինչպես կարող ենք մենք սուտ չխոսել, իսկ եթե սուտը կյանք է փրկում։ Բնորոշ է մարդուն,
Եվ Հիսուս սա է մեզ ասում. Մի երկ խոսեք չարի հետ. Եվ կանգնած եք փորձության առջև, թե ինչ պիտի անեք. Միանգամից Աստծո խոսքը թող լինի ձեզ համար, պատրաստի տեղատոմս փորձությունը հաղթահարելու համար. Եվ Հիսուս, երբ որ ասում է գրված է, այսինքն ժամանակին, Աստված այսպես է պատվիրել, դրանով ցույց է տալիս, որ Աստծո խոսքը հավիտենական է. Չի ենթարկվում ժամանակների և պայմանների փոփոխությանը. Ժամանակները կփոխվեն, մարդկային միջոցները կփոխվեն, այսօր գիտատեխնիկական զարգացման դարաշրջան է. Բայց մարդու ցանկությունների, ձգտումների հեռանկարը առում ոչինչ չի փոխվել. Աստծո խոսքը շարունակում է մեզ համար մնալ իրական և վավերական, որովհետև Աստծո խոսքը հավիտենության համար է։ Աստծո խոսքը համաժամանակյա է և վերաբերում է բոլոր մարդկային արարածներին։ Եվ փորձությունների հաղթահարման բանալին, տիրոջ փորձության դրվագը լավ սերտելն է, հյուրասնելն է և ընդօրինակելն է։